Mertağanların samanlarım, harrokçunu, amperçunu, uş, uaktanaki kank, muştapes. Kağızcan paymanlarım emyayın, en aravor. Ayspesi barik stıksalı. Ayspes genat, nere vur ahtrama, durucam gorisum tervez tati paratoni megnarga. Araçin ankam ne ays paratonu kazma kerfum. Sahan aravor uçun ez bosa şarjayın kağaki hamar, nerka analu voçmayan ilgeretik vayderov, naev avanduç nerov, hame gutes nerov. Gorisa haydniya id tolmayov. Գորիսյան Տոլմայով, գորիսը հայտնի այդ լոբիով, գորիսը հայտնի այդ տիողիով, այսինքն թթի օղի խմելուց ամեն ինչ էլ անուշա լինում։ Թթի փառատոնի ներկայացել էին մարզի բոլոր համայնքներից յուրաքանչյուրը փորձել էր իր տարածաշրջանին հատուկ ավանդական ուտեստներով ներկայանալ, իսկ սեղանների զարդը թթի օղին, չիրը, դոշաբը անպակաս էին։ Քարթաշենից վերել ենք հավելուկը, որը հավելում է սալորի թթվաշի հետ։ Մենք վերել ենք բյուտը, որը պատրաստվում է ծորենից, արդեն իսկ գոված ծորենից, և պատրաստել ենք կափամա։ Թթի փառատոնի ներկայացել էին հանրապետության աշխարհի տարբեր անկյուններից բազմաթիվ հյուրեր, գորիսեցիների հյուրասիրությունից համեղ ուտելիքներից հիացած էին։ На мой взгляд, настоящий праздник, так неожиданно выйти из города утром в субботу и тут встретить такие много радостных лиц, вкусных угощений и проникаемся, и очень нравится. Даже сегодня у нас были планы куда-то езжать, мы уже задумаемся остаться прямо здесь сегодня на весь день. Փառատոնի ներկայացված էր ոչ միայն Զանգեզուրյան ավանդական խոհանոցը, նաև ձեռքի աշխատանքներ։ Փառատոնի մասնակիցները հնարավորություն ունեին ծանոթանալու տեղի մշակութային ավանդույթներին։ Մենք այսօր ներկայացնում ենք թթի փառատոն, նաև ռեսուրս կենտրոնի բոլոր կանանց աշխատանքները։ 55 կանայք ձերքի աշխատանքներ են գործում և ներկայացնում աշխարհի տարբեր երկրներ։ Թթի փառատոնը համակաղակային տոնի էր վերածվել, մասնակիցներն ասում էին, որ վերջին տարիներին մարդիկ այսքան ակտիվ ու մասնակցային չէին եղել։ Այդ ցուցահանդես վաճակները եւ այլ խիստ տարբերում է։ Առաջ ոնց որ պարտականություն ուներ, դրել էին և կյանք չկար դրա մեջ։ Այսօր աշխույժություն ենք տեսնում, այսօր իրոք ավելի բարձր մակարդակի է կազմակերպված։ Ցուցահանդեսներ, խաղեր, մրցույթներ, միջոցառումների օրակարգը հագեցած էր։ Նախաձեռնողները վստահեցնում էին, առաջին փորձի հաջող ընթացքը ենթադրում է, որ փառատոնն այսուհետ շարունակական բնույթ կգրի։